են հուլիսի 1-ից բոլոր տնտեսվարողները, ովքեր ունեն կանխիկ շրջանառություն, պետք է դրանցով աշխատեն։ Արժեքը 150 000 դրամ է։ Գիտեմ, մենք օրենսդրական նախաձեռնություն ունենք, որը մերժեց կառավարությունը հետաձգելու։ Հա, հիմա փաստորեն նրանք պետք է կիրառեն, թե բայց փաստորեն հուլիսի 1-ի դրությամբ ուզված չի։ Սպասենք, այնտեղ բանը, միջև տարեվերջ ժամանակ կա օրենքով։ Իսկ հարկայինը պարտադրում է արդեն տնտեսվարողներին, որ գնան վճարեն ներկում։ Ես ասեմ, որ միջև տարեվերջ ժամանակ կա, կարծում եմ ինչ-որ լուծում կտան, առանց ներկրելու որտեղ էս մարդիկ։ Հա։